Խոսքի քարոզչությունը մի օրինակից է։ Մի եղբայր, որ արդեն տարիքն առած էր, հիշում էր իր պատանի տարիներում մի միջադեպի մասին, որ իր եւ որ հետ տեղի ունեցավ։ Եվ շատ հետաքրքիր հիշողությամբ էր հիշում։ Եվ ուզում եմ, որ այսօր եւս այդ եղբոր հիշատակի մեջ մտնենք, հիշողությունների մեջ մտնենք եւ տեսնենք, թե իրականության մեջ ինչ էր։ Մինչև որ ընթերցել ուզում եմ մի բան եւս հիշեցնել, այս պատմությունը մոտարպես 70 տարի առաջ է տեղի ունեցել եւ գիտեք այն ժամանակ այս բոլոր զբաղմունքները չկար, հատկապես երեխաների, պատանիների, երիտասարդների, ինչու՞ չեն այն մեծ ազգների համար։ Մարդիկ օրերով ու ամիսներով եւ նույնիսկ ամբողջ տարի սպասում են, թե երբ է լինելու ու քաղաք է գալու ինչը, կրկեսը, circus։ Կրկեսներ չկար, հատկապես այդպես միջին քաղաքներում, մեծ հսկայական բազմամիլիոնանոցներ կային, որ կրկես, եւ երեխաները, որ լսում են, եւ որ պաստառները փակցնում են պատերի վրա, ու պաստառների վրա տեսնում են կենդանիները, աճպարարները, ծաղրածուները հիացմունքով սպասում են, թե օրը, երբ կրկեսը կգա, վրանները կբացի, ու իրենք առիթ կունենան ներս մտնելու այդ չնաշխարհիկ կյանքը, տեսնելու այդ հրաշք կենդանիները, թե ինչպես են ենթարկվում մարդկանց, տեսնելու այդ ինչը աճպարարներին, տեսնելու ծաղրածուներին, թե ինչպես են ուրախացնում։ Յուրաքանչյուր երեխայի վստահ եմ, որ դուք էլ համամիտ կլինեք, կինո նկարեմ, եթե ձեր տարիքը չի բավարարում, գիտեք, որ 60-70 տարի առաջ կրկեսը մեծ դեր ու նշանակություն ուներ բոլորի կյանքում։ Եվ եղբայրը պատմում է, որ կրկես էր եկել ինձ քաղաքում։ Եվ ինչպես հայրը երկար ժամանակ առաջ խոստացել էր, որ երբ որ կրկեսը կգա, իրենք կտանեն։ Իրենք աղքատ չէին ապրում, բայց նաև հարուստ էլ չէին ապրում։ Եվ հայրը ձեռքը բռնած գնացին եւ հերթի կանգնեցին, որպեսզի տոմսերը գնեն ու ներս մտնեն։ Եվ ասма վերջապես մոտեցանք դրամարկղին եւ մեզանից մեր արչեվում ընդամենը մի ընտանիք կար, որ նրանք եւս պետք է տոմսերը գնեին, հետո ես ու հայրս մեր տոմսերը առնեինք ու ներս մտնեինք։ Եվ վայելեի այդ օրը ու այդ ժամերը, որ երկար սպասել էի։ Ասма մեծ ընտանիք էր մեր արչեվում, 6 երեխա ամուսիններով։ Եվ երեխաները երևի ամենամեծը 12 տարեկան էր, բոլորը փոքր էին, բոլորը։ Եվ շատ պարզ ու հստակ կարող էր նայել նրանց ու ասել, որ նրանք այդպես նույնիսկ միջին խավի չեն պատկանում, այլ աղքատիկ հասարակարգի էին, ընտանիք էին։ Բայց ասում եմ մի բան էի ուզում ասել, որ երեխաները իրենց պահում էին հրաշալի կարգ ու կանոնով, մեկ մյուսի ձեռքերը բրծած ու ոգևորված մեկը մյուսին պատմում էր, որ շուտով տեսնելու են այն ինչ որ պաստառների վրա փողոցներում փակցրած էր, տեսնելու են կենդանիներին, փղերին, տեսնելու էին աճպարարներին ու ծաղրածուներին, ոգևորված էին, թե մի երկվայրկյան շուտ ներս մտնեն։ Եվ եղբայր ասում է, շատ հեշտ էր նաև երկրորդ բանը ենթադրել այդ ընտանիքի մասին, որ այդ երեխաները երբեք կրկես չէին եղած։ Երբ մոտեցավ հերթը, հայրը մոտեցավ, գլուխը մոտեցրեց պատուհանին, դրամարկղի եւ հարցում հարցրեց։ Վաճառողին հարցեց, քանի տոմս եք կամենում, ասեց 6-ը փոքրիկ իմ երեխաներիս համար եւ 2 իմ եւ կնոջս համար։ Ասում է կինը վաճառողուհին հաշվեց ու ասեց այսքան գումար է կազմում։ Ու ասում է ես եւ հայրս նկատեցինք, որ հայրս շփոթվեց եւ գլուխը ավելի մոտեցնելով պատուհանին մի կրկին անգամ հարցեց տիկին ինչքան ասեցիք ինչքան գումար է կազմում այդ 8 տոմսերի համար ասում է վաճառողին կրկնեց նույն թիվը եւ պարզվեց որ հայրը այդ ան գլուխը սխալ հաշվարկ էր ունեցել իր մոտ չուներ բավարար գումար տոմսերը գնելու Եվ մի պատկերացնում եք նրա կարգավիճակը, նա պետք է հետ առնա ու իր երեխաներին բացատրի, որ նրանք ի վիճակի չեն կրկես գնալու։ Այն կրկեսը,
որ ամիսներով երեխաները երազելով սպասել էին։ Ասма հայրս անմիջապես նկատեց իրավիճակը, ձեռքը տարավ գրպանը եւ իր ողջ կարողությունը, որ այդ օրվա համար էր հայթայթել, որպեսզի ես ու ինքը կրկես գնայինք $20, 60-70 տարի առաջ $20 մեծ գումար էր, այսօր ոչ։ Նույնիսկ նրանք, որ 20-30 տարի առաջ են եղել, կարող են ասել $20 արժեք ուներ։ $20 ասма գցեց, վայր գցեց ու անմիջապես կզվեց ու այդ $20 վերցրեց ու մոտեցավ հոր այդ ընտանիքի, ասես պարոն, ձեր գրպանից Excuse me, I believe this fell out of your pocket. Այս $20 է։ Ասма կարծում եմ, որ ձեր գրպանից ընկավ, ձերն է։ Գիտեք, մեծահարուստների համար հիմի թե 60-70 թե 100 տարի առաջ նրանք հանկարծ ձեր մյուս գրպան են տանում, ասում այս 20, այս $100 որտեղից էր, չի հիշում, որտեղ շատ ունի։ Իսկ այս չքավոր ու շատ սահմանափակ ընտանիքի համար նա գիտեր, որ իր ամեն գրպանում քանի սենտ է պարունակվում։ Նա գիտեր, որ այս իր գումարը չէ եւ անհնարին է իր գրպանից վայր ընկած լինի։ Նա գիտեր իր ամբողջ հոգում եւ սրտում թե ինչ է կատարվում։ Եվ ասում է արցունքները աչքերին երկու ձեռքով սեղմեց հորս ձեռքը եւ այդ $20 թղթադրամը հետեւյալ ասեց. Thank you. This really means a lot to me and to my family. Եվ ասես, որ սա ու ձեր արածը ու անչափ մեծ արժեք ունի ինձ եւ իմ ընտանիքիս համար։ Եղբայրը իր հիշատակի մեջ գրում է. Այդ օրը մենք կրկես չգնացինք, ես եւ հայրս։ Ես փոքր պատանի էի եւ փորձում էի հասկանալ իրավիճակը, բայց այդուհանդերձ որպես երեխա սրտումս նեղված էր։ Տեսել էի անցյալներում կրկես, բայց ինչու՞ չէ սպասելով սպասում էի, որ մի կրկին անգամ եւս տեսնեմ։ Անցան տարիները։ Եվ հիմի այն հիշողությունը, որ ես գրում եմ, շատ ավելի վեհ ու բարձր է ինձ համար, շատ ավելի ցանկալի հիշելու ու հիշատակելու այդ օրը, այդ պահը, քան թե եթե ես ու հայրս կրկես գնայինք ու ես փորձեի իմ հիշողությունս փորփրելով հիշեի այդ տարիներ առաջվա իմ կրկես գնալու ինչ-որ մի պահը ու վիճակը։ Եվ այս ամբողջ օրինակը հստակորեն մեզ մի հստակ կարգավիճակ է բերում։ It is not going to change anything around us until we have been changed inside. Գիտեք, ոչինչ չի փոխվի մեր շրջապատում, սկսած մեր սեփական տնից։ Եթե ես ու դու մինչև մեր կողակցին ու մեր երեխաներին
մինչև հարևաններին ու բարեկամներին, մինչև եկեղեցու անդամներին ու հովիվին մատնացույց անելը, եթե ես ու դու չգտնենք մեր պակասը ու այդ պակասը չփորձենք բերել Տիրոջ ոտքերի տակ եւ խնդրելու որ Տերը սարքիր ինձ, որ ինձնով սարքես իմ տունս, որ իմ տնով սարքես իմ եկեղեցին, որ եկեղեցիով սարքես իմ քաղաքը եւ իմ քաղաքով սարքես իմ երկիրը, ժողովուրդը. Not until our hearts and our minds are changed. Մինչև այն ժամանակ, որ մեր սրտերը ու մտքերը չի փոխված, ոչինչ չի փոխվի մեր մեջ. Not until our wills and emotion are not changed. Մինչև այն ժամանակ, որ մեր ցանկություններն ու փափագածը եւ մեր զգացումները չի փոխվելը. Եվ մենք չենք կարողացել նմանվել Քրիստոսին, ինչպես Աստված խոստացավ, որ նրան կնմանվենք. It is not until we have been redeemed and forgiven. Մինչև որ դու մինչև հոգուտ խորքը չես հավատացել, որ դու Քրիստոսով ներված ես. Ես իմ ապրած տարիների մեջ մի հստակ բան եմ հասկացել. Եթե ես իմ հոգուս մեջ չեմ հավատում, որ Քրիստոսը ինձ ներել է, ես ինչպես կարող եմ դիմացինին ներել։ Եվ ամեն անգամ, եւ դա մի ստատիկ հասկացողություն չի, դա մի հատ դոգմա չի, դա մի հատ գաղափար չի, 40 տարի առաջ ես ապաշխարեցի եւ իմ կողքի քույր ու եղբայրները ինձ հետ ապաշխարության աղոտ կարեցին եւ ես իմ մեղքերս հավատացի, որ Տիրոջն եմ հանձնել։ Ամեն օր է մեր ապաշխարությունը ու ամեն օր է մեր հոգու ու մեր սրտի վերլուծությունը, ամեն օր ես ու դու ենթակա ենք բարձրանալու ու ենթակա ենք ցածրանալու եւ ամեն անգամ իմ չափանիշը գիտես ինչ է, երբ որ ես դիմացինին ինչ չափով եմ ներում եւ ես ինձ չափելով չափում եմ, որի մեջ կորցնում եմ Քրիստոսի սերը ու նրա ողորմածությունը ու նրա ներողամտությունը իմ ու մեր մեղքերի նկատմամբ։ Եթե ես կարողանում եմ հանգիստ ու խաղաղ սրտով ներելու, ուրեմն գիտեմ ու հավատում եմ, որ Քրիստոսից ես ներված եմ եւս այսօր, եւս վաղը, եւս մինչև իմ կյանքի վերջի շունչը։ Վաղը մեկ օր է, վաղը մեկ օր է, մեկ նոր հարցադրում, մեկ նոր քննում ու զննում մեր հոգու եւ մեր մտքի մեջ։ Չխաբվես հոգու կյանքը ստորագրելու ու որոշումի ու թուղթը ծալելու ու դարակի մեջ տնելու չի, հոգևոր կյանքը ամեն օրյա կյանք է, ամեն օր քննում ու զննում, ոչ թե կողքինին ու դիմացինին, ոչ թե հարազատին ու բարեկամին, ոչ թե նույնիսկ ընտանիքի անդամին, ես ինձ ու դու քեզ։ Սրանից տարիներ առաջ ես որոշ քարոզներ էի լսում, այդպես ասած տարիների փորձառու մարգարությունով այդպես լցված եղբայրներից, որ ասում էին հավատքը կգնա, հավատքը կպակասի այս երկրում, այս երկիր իր պատկերը, իր հոգևոր տեսքը կկորցնի։ Եվ ես ու դու վկա ենք վերջի 2 տարվա մեջ, թե ինչը տեղի ունենում։ Black Lives Matter-ը դարձել են ամբողջովին քաղաքական գործիք եւ ինչ են անում դրանով սևամորթների կյանքն են հաջողացնում ոչ ատելություն են շատեցնում սպիտակի ու սևամորթի մեջ եւ այդ բոլորը անում են որպեսզի քաղաքական շահ ունենան անտիֆան ինչ անում ջարդում կոտորում սպանում է եւ հաջորդ օրը նրան բանտից ազատում են ինչ որ ուժեր ու կարողություններ եւ ինչ են անում ազատ են արձակում որ գնա ու ավելի փչացնի ավելի քանդի այսօր տեսեք մեզանից ամեն մեկս որոշակի տարի ապրել ենք ու տարիներ այս երկրում եւ մենք գիտենք որ ու համեմատում ենք այստեղի առողջապահական համակարգը հիվանդանոցները բժիշկները բուժքույրերը վերջի 1-2 տարում տեսեք թե ինչա տեղի ունեցել գիտեք այն ինչ որ եկավ բուժքույրերի եւ հիվանդանոցին նրանք չէին սպասում
Նրանք կրթություն են, նրանք նեղություն են քաշել, որպեսզի երբ որ գնում են հիվանդանոց, ժամ ունենան սուրճի, ժամ ունենան իրեն ընկերների, գործընկերների զրուցելու, ընտանիքների մասին պատմելու, այսօր ոչ մի ժամ չունեն։ Բնականաբար իրենց մեջ ինչ կա։ Իրենց մեջ դառնություն է հավաքվել, իրենց մեջ անտարբերություն է կուտակվել։ Դրա համար այսօր հիվանդը, որ գնում է բժշկի կամ թե շտապ օգնության իրար, նա ժամերով ու նույնիսկ օրերով սպասում է, թե ինչ-որ մեկից մի պատասխան առնելու։ Հասկանում եք, ամեն ինչ քանդվում ու փլուզում է։ Ես չեմ ուզում քեզի բացասական տրամադրված մի քիչ առաջ ինչ էինք աղոթում, որ Տերը մեզ եսի օրհնված տուն տանի, բայց ուզում եմ ասել, որ չարը իրական է, եւ այն ինչ որ մեր շուրջ բոլորը կատարվում է, իրականություն է։ Սրանից 2 օր առաջ գիտեք, այս վերջի մի քանի օրը կոնգրեսում անընդհատ ժողովներ է իրականացնում, եւ եթե համաձայնություն չկան հոկտեմբերի 16-ին թե 17-ին Ամերիկան $1, 1 سنت չունի իր աշխատողներին վճարելու։ Եվ երբ որ լսում էի, կարևոր չի դեմոկրատ է ռեփաբլիկան, նրանք գիտեք ինչպես են խոսում են ոնց որ թե թշնամու մասին խոսելուց։ Ռեփաբլիկաներները ասում են, այս դեմոկրատները ու չէր պատկերացնում, սրանք հավաքվել են որպես գործընկերներ, որպես այս երկիրը ու այս երկրի ժողովրդի մասին հոգ տանել։ Նրանք թշնամացել են, այսօր ժողովուրդն է թշնամացել։ Այսօր ընտանիքներ կա, որ ես լսում եմ, որ ամուսին ու կինը, մեկը ռեփաբլիկան է, մեկը դեմոկրատ, ընտանիքները քայքայվում դրա վրա։ Սերը մեռել է եւ եսասիրությունը գլուխ է բարձրացրել եւ ամեն մեկը ուզում է որ միայն ինքը իրենը եւ լավագույնս իր ընտանիքին տեսնի։ Գիտեք, նման մի իրավիճակ, որ մի քիչ երկար բացատրեցի դեռ սանից հազարամյակներ առաջ տեղի էր ունենում, գիտեք որտեղ, Իսրայելի ժողովրդի մեջ։ Երբ Աստված հրաշքով Մովսեսին կարգադրեց եւ նրան զորացրեց ու նրան կանչեց իր մեծագույն մարգարեն եւ նրա միջոցով դուրս հանեց Եգիպտոսի ստրկությունից, այսինքն սատանայի, մեղքի, դառնության, բաժանման, հպարտության ստրկությունից դուրս հանեց։ Գիտենք Մովսեսից հետո ժառանգեց Հեսուն Աստծո մարդ էր եւ գիտենք նրա թևավոր լավագույն խոսքը ես եւ իմ տունս։ Հասկանում եք Հեսուի մահից հետո եթե գնաք հաջորդում է այսպիսի մի գիրք, կոչվում է Դատավորաց գիրք։ Դատավորաց գրքի այդ ամբողջ ընթացքը հարամյակա ինչքան ժամանակ ընթացքը Իսրայելը չունեցավ թագավորություն եւ Բարիս բուն իմաստով անտերություն էր տիրում Իսրայելում։ Ամեն ոք գլուխ էր բարձրացնում եւ ինչ որ կամենում էր, թշնամին դրսից ու մեծահարուստները ներսից, ժողովուրդը քայքայվում էր ու ոչնչանում եւ այդ բոլորը պատճառ ուներ, նրանք Աստծոց երեսն էին դարձրել։ Գիտեք, այն ինչ որ կատարվում է այս երկրում պատահական ոչինչ չի լինում, պատահական։ Տերը երկնքի Տերն է ու երկրի Տերն է։ Ու երբ որ երկիրը Ամերիկանը նրան չուզեց ու չցանկացավ, եւ որ նրան դպրոցից ու հիվանդանոցներից, նրան համալսարանից ու բարձրագույն հաստատություններից, գործարաններից դուրս հանեցին, ինչ պետք է լինի։ Այնտեղ պետք է ներս մտնի ով։ Թշնամին, սատանան։ Եվ այսօր այն իրավիճակը, որ դպրոցներում, հիվանդանոցներում, police officer-ները ամեն ուր քաղաքական գործի, ամեն ինչ որ տեղի է ունենում, միանշանակ մեկ բան ես տեսնում, դառը պտուղը։ Եվ դա չեն ուզում, որովհետև ինչպես կարող են խոնարհվել, եթե Տիրոջը չեն ճանաչում, որպեսզի միակ ճանապարհ ու ճշմարտություն։ Եվ այդ դատավորաց գրքի ժամանակ մենք կարդում ենք, որ ժամանակ առ ժամանակ Աստված լսելով աղոթները մելամաղձոտ ու աղաչանքը ապաշխարության օշնում էր անհատների եւ ներս էր բերում, որպեսի համախմբի ժողովուրդը, բայց շատ կարճ ժամանակից հետո եւս այդ անհատներ հիշեն, որովհետեւ կարծում են, որ ընդամենը հիշատակի համար Դեբորան, որ Աստված նրան որպես մեծագույն մարգարոյի անեց եւ նրա խանդավառությունով եւ նրա առաջարկով պատերազմեցին թշնամու դեմ եւ թշնամու դեմ հաղթանակ ունեցան։ Դեբորային Գեդեոնը հաջորդեց։ Գեդեոնին Աստված ինչ արեց, օրհնելով եւ նա շատ փոքրաթիվ
բազմաթիվ մարդկանցով կարողացավ մի ամբողջ զորաբանակ ոչնչացնել։ Գեդեոնից հետո Սամսոնը, որ իր ծնված օրվանից օծված էր Աստծո կողմանը, եւ Աստված նրան տվել էր այդ ուժը ու կարողությունը, եւ նա փորձում էր լավագույնս ինչ անելու Իսրայելի ժողովրդի արդար դատը վարելու, եւ դա էլ վերջացավ։ Հասկանում եք, այդպիսի մի հատ օրավիճակ էր Իսրայելում, եւ դատավորած գրքից հետո հաջորդում է Հռութի գիրքը։ Եվ մինչ կբացեք Հռութի գիրքը, մոտարպես արդեն պատկերացնում եք, թե որտեղ է, ուրեմն 5 Մովսեսի գրքերից հետո Հեսուի գիրքը եւ հետո հաջորդը դատավորած եւ հետո Հռութի գիրքը։ Հռութի պատմությունը հետևյալն է։ Մի արագ վերհիշեմ, կարծում եմ, որ մեծամասնությունը գիտեք այս անհատի մասին, բայց ասում է, որ Իսրայելը, որը ապրում էր ծայրահեղ աղքատության եւ նեղության մեջ, ասում է ամուսիններ Ելիմելեքը եւ Նոեմին իրենց երկու տղա երեխաներին առան ու գնացին դեպի Թշնամու երկիրը, գնացին, որտեղ այնտեղ հաց կար։ Իսկ Իսրայելը սովից մեռնում էր։ Գնացին այնտեղ մնացին, այնտեղ վաստակեցին, տղաները մեծացան, ամուսնացան, հարսներ բերեցին, եւ ժամանակի ընթացքում ինչ եղավ։ Նոեմի ամուսինը մահացավ եւ դրան հաջորդեց երկու տղաների մահը։ Եվ մի օր Նոեմին նստեց ու աղոթեց ու աղաչեց ու կանչեց հարսերին, նրանց օրհնելով օրհնեց։ Ասեց թող Աստված ձեզ տասնապատիկ ու հարյուրապատիկ, որտեվ հարսը նրանք գնացին Մովաբի երկիրը, այն երկիրը, որ հեթանոս էր, նրանք բազմա աստվածներին հավատում, տարբեր կուռքեր, տարբեր աստվածներ էին անում։ Եվ այդ հարսերը առաջին անգամ ծանոթացան Նոեմի տանը ում հետ, կենթանի Աստծո հետ։ Ասեց այդ կենթանի Աստվածը ձեզ օրհնի, բայց ես այլևս տղա չունեմ։ Եվ ես մտածում եմ, որ վերադառնամ իմ երկիրս, որ այնտեղ եթե կմեռնեմ, այնտեղ թաղվեմ։ Ու հարսերը ասեցին, չէ, մենք էլ քեզ հետ կգանք։ Ասեցին, ուր ես գալիս մեզ հետ։ Նոեմին ասեց, ես արդեն մեծացել եմ։ Գիտեք, հին օրենքի համեմատ, հին ուխտի համեմատ, եթե եղբայրը մահանում էր, մյուս եղբայրը իրավունք ուներ նրա կնոջը կնության առնել, որպեսզի նրա սերունդը պահպաներ։ Նոեմին ասեց, իմ արգանդը մեռել է, ես էլ այլևս տղա չեմ ունենա, որ դուք այն հույսով եք գալիս, որ ձեր ամուսիների սերունդը պահպանեք։ Մնացեք ստեղ, գնացեք ձեր հայրական տունը։ Ես ձեզի օրհնում եմ, Աստված ձեզ համար դուռ բացի, ամուսնանաք, նոր ընտանիք ունենաք։ Եվ որ ասում է մի քիչ խստացեց իր խոսքը, մի քիչ պարտադրեց, նրա հարսերից մեկը որփան համաձայնվեց, գրկեց, համբյուրեց ու հեռացավ։ Իսկ երկրորդ հարսը այս մեր հերոսի ով էր, Հռութն էր։ Եվ ես ամբողջը պատմեցի մեկ համար միասին ընթերցելով Հռութի գիրք առաջի գլուխ 16-րդ խոսքը։ Եվ փորձեց Նոեմին նաև Հռութին ասելով, Հռութ, սիրելիս հարսս, գնահատում եմ, հասկանում եմ, բայց պիտի գնաս, որովհետև ես չեմ կարող, ես ինքս ինձ պայել չեմ կարող, ես քեզ ոնց պայեմ, մի որբևայրիկին, մի հատ երիտասարդ հարց, մենք գնում ենք դեպի հետ երկիրը, որ թշնամու ձեռքն է, որը սովի է մատնված, դու ուր ես ուզում իմ հետ գաս, ինչն է պատճառը։ Եվ 16-րդ համարը ու շատ ուզում եմ կարդալ, որ այս տարվա մեր խոսքի հետ այդքան շատ կապացված է։ Եվ Հռութն ասեց։ Հռութը հոգուց էր խոսում սրտից, որովհետև նա երբեք Իսրայելին չէր տեսել։ Իսրայելի թե ուր էր գնում էր մի հատ լրիվ անծանոթ երկիր եւ միայն մի բան էր լսել՝ դառը ու պակաս դուր, բացասական, որ այդ երկիրը քանդված, այդ երկրում թագավորություն չկա, այդ երկրում կարգ ու կանոն չկա, այդ երկրում սով կա ու տառապան կա։ Եվ Հռութն ասեց. ինձ մի ստիպիր, որ քեզ թողեմ եւ քեզանից ետ դառնամ, որովհետև ուր որ գնաս գնալու եմ եւ ուր որ մնաս մնալու եմ, քո ժողովուրդը իմ ժողովուրդն է։ Եվ միջև այստեղ, եթե ես համար այստեղ կանգ առներ, կմտածես ուղղակի Հռութի տարբերություն էս աշխարհի օրենքներին, հարսը սկեսրի վրա իր ամուսնու մոր վրա սիրարված էր, ուզում էր, որ մոտը մնար։ Բայց Հռութը այդ նախադասությունը, այդ միտքը հետևյալն է վերջացնում. եւ քո Աստվածը իմ Աստվածն է։ Սա էր ամբողջ Հռութի շարժառիթը, որ գնում էր մի անորոշության մեջ, ինչի վրա հույս ունենալու, որբևայրի Նոեմի վրա, ոչ Նոեմի մեջ ապրող Աստծո վրա էր հույս դրել։ Նա ճաշակել էր Աստծուն։
Մի քիչ առաջ գիտեք ինչ ենք խոսում ենք փոխվելու մասին, փոխվել մտքի մեջ, փոխվել սրտի մեջ, փոխվել քո որոշումների մեջ, փոխվել քո ընտրությանդ մեջ։ Ռութը փոխվել էր։ Նոեմի տանը մեջ նա կենթանի Աստծուն էր տեսել, ճաշակել ու հավատացել։ Նա գիտեր Նոեմին թողնելով այդ Նոեմի մեջ ապրող կենթանի Աստծուն կկորցնի։ Այսօր մարդիկ կան, որ շատ հեշտ ու հանգիստ եկեղեցի ու եկեղեցիներ են թողնում ու մտածում են, որ իրենց հավատքը դեռ կենթանի կմնա։ Սա մի հստակ օրինակ Հռութի, որ մնաց, որտև գիտեր, նա պետք ունի Նոեմին, որ երկուս լինեն, ոչ թե մեկ, երկու ու երեք, որտեղ իմ անունով ես այնտեղ եմ։ Տարիների իմ հավատքիս մեջ ես մի գաղափարի մի մտքի եմ եկել եւ մի քիչ հետո ոչ միայն դա իմ միտքն է, իմ որոշումներն է, իմ վերլուծությունները այս տարիների հոգեվորների եւ ոչ հոգեվորների շփվելուց, բայց նաեւ Աստծո խոսքի կնիքը կտնենք նաեւ այս իմաստությանը։ The reason a person did not believe in a hell was because in their hearts ինչն է պատճառը, որ այսօր 7.5 բիլիոն բնակչություն այս երկրի վրա երևի կարող ենք ասել, որ չեմ ուզում չափած ասեմ, բայց երևի 6.5 բիլիոնը չի հավատում դժոխքին եւ դրախտի իրականությանը։ Եվ այս վերլուծությունը այն մարդկանց մասին քարեր չենք շպրտում, այլ վերլուծում ենք, որպեսզի մենք նման իրավիճակում չհայտնվենք։ I believe that because their heart they know they were sinning. Ես հավատում եմ, որ ամեն մարդ արարած, սա իմ վերլուծությունն է, ամեն մարդ արարած իր կյանքի ինչ որ մի հատվածով հայտնում է այնպիսի իրադրության մեջ, դռները փակվում, հույսերն ամարում եւ գալիս է այն իրավիճակի մեջ, որ ուզի մի հատ նայում է, վերանայում է իր կյանքը, ոչ թե այդպես հոսքով գնում է, այլ ստապ է տալիս իր կյանքը, իրավիճակը եւ վերանայելով հասկանում է, որ ինքը պակաս է, ինքը պակասել է, ինքը մեղավոր մի մարդ է։ Եվ հավատում եմ ես իմ ամբողջ հոգուս խորքում եւ Աստծո խոսքով կհաստատեմ, որ ամեն մարդ այս 7.5 բիլիոն, այս ամբողջ մարդկության պատմության մեջ ամեն մարդ լոգ գոնե մեկ անգամ նման իրավիճակում է հայտնվել։ Եվ վերլուծել է իր նախկինը, բայց ասում է their conscious, նրա ներքին ձայնը, նրա ինչպես ասած ներքին խոտ ձայնը, նրան ինչ անում։ Նրան հանդիմանում է իր իրավիճակի համար, նրան հիշեցնում է, որ եթե վիճակում ես, ընկած ես, պակաս ես, տխուր ես, ոչինչ ես, սրա մեղավորը մի ուրիշի մեջ փնտրիր, սկսիր քո մեջ վերլուծել։ The conscious condemned, but rather than face the guilt եւ այդտեղ է գալիս, որ մարդը որոշում անում, որոշում ճանաչելու, գտնելու ճիշտը, ճանապարհը, դուռը, որ բացվի իր համար։ Այն հոգին, այն գեղեցկությունը, այն ճշմարտությունը, որ ասում է ամեն մարդու դռանը կանգնած սրտին զարնում եմ, եւ այդ այն օրը որ լսի ու լսում ամեն մարդ, եթե բացանի, ես ներս կմտնեմ ու տեր կլինեմ ու նրան փրկիչ ու արարիչ, նրա բարեկամն ու հարազատը։ But the most probably այսօր 6.5 բիլիոն բնակչությունը ինչ անում, ընտրում է մեկ ուրիշ ճանապարհ։ But rather to face the guilt, they simply deny that նրանք անտեսում են, ասում են ինչ Աստված, ինչ դժոխք, ինչի մասին եք խոսում, տեսել ես դժոխքը, տեսել ես դրախտը, Աստծուն տեսել ես։ Նա հոգում մեջ գիտի, որ ինքը իրեն ստում է, բայց գտնում է, որ այդ պահը իր համար ավելի հարմարավետ է, կյանքը ավելի ուրախ կանցնի, կյանքը ավելի հեշտ կանցնի, չիմանալով, որ իր կյանքի ամբողջ հոգսը մի երկվայրկյանում նա կարող էր ճանաչել, ճաշակել ու Տիրոջը ոտքերի տակ բերելու։ Խոսացա խոսք Աստծո խոսքից։ Բացանենք Հռոմեացիս գիրք 3-րդ գլուխը, Romans chapter 3, verse 22 to 24, եւ միասին ընթերցենք Հռոմեացիս 3-րդ գլխի 22-ից 24 համարները։
երրորդ գլուխ 22-ից 24 համարները։ Այսինքն Roman 3:22-24 Հռոմեացիս գիրք 3-րդ գլուխ 22-ից 24 համարները։ Այսինքն Աստծո արդարությունը, որ Հիսուս Քրիստոսի հավատքիցն է, այն ամենի համար եւ ամենի վրա, այստեղ ամենի մեջ ամենը մտնում են, այսօր 7.5 բիլիոն են բնակվում այս երկրագնդի վրա, մտնում են այդ մեկ բառի մեջ ամենը ամենի վրա, ամենի համար եւ ամենի վրա, Աստծո սերը ու ողորմածությունը, ձեռքով Հիսուս Քրիստոս իր որդու, մի անգամ եւս ենթերցեմ, այսինքն Աստծո արդարությունը, որ Հիսուս Քրիստոսի հավատքիցն է եւ հավատքիցն է այն ամենի համար եւ ամենի վրա, որ հավատում են, որովհետեւ խտրություն չկա, այլ ընտրություն կա եւ ընտրությունը հավատքն է։ Եվ մի քիչ առաջ դա ենք վերլուծում։ Աստված ամեն մարդ արարածի գոնե լոկ մեկ անգամ ինչ անում բերում այնպիսի մի իրավիճակի, որ քո մեջ հարց առաջանում, հավատամ, թե շարունակեմ իմ անորոշ ու անհույս կյանքս։ Եվ սրտի ցավով այսօր տեսնում ենք 6 բիլիոնից ավելի որոշում են շարունակելու իրենց անորոշ ու իրենց անհույս կյանքը, չվստահելով կենթանի Աստծուն, իրենց հոգսերը, իրենց ցավերը, իրենցը եւ իրենց տունը։ Եվ 23-րդ համարում, որովհետեւ ամենքը մեղանչեցին։ Ունեմ ինչ? Ամեն մարդ արարած մի օր գիտակցում է, որ ինքը մեղավոր է, բոլորը մեղանչեցին եւ այդ քո ներքին ցայնը քեզ հետ մի օր մի առիթ օգտագործելով մի վիճակ, երբ որ բոլոր դռները փակ է, բնական է, որ շատ անմիտ կլինի մտածելու այն մարդիկ կյանքին, որ իր կյանքի անիվ այսպես ասած աչ է պտտում, ամեն բան հաջող է, ընտանիքը, աշխատանքը, առողջությունը, շրջապատը, մեծարանքները, կերուխումը, փառավորությունը, փառավորվելը, մեծարվելը, քայլելը հպարտ, գլուխը վեր բարձած, նման մի մարդու մասին չէ խոսքը։ Բայց նույնիսկ նման մի մարդ իր կյանքում ես իմ հոգուս խորքում հավատում եմ Աստված, արդար Աստված ու ողորմած Աստված մի օր ամեն մի մարդուն այնպիսի մի կարգավիճակ է տալիս, որ իր հոգու մեջ հասկանում է, ինչպես ասում է, որովհետև ամենքը մեղաչեցին եւ Աստծո փառքից պակասած են, ձրի են արդարանում նրա շնորհքով այն փրկության ձեռովը, որ Հիսուս Քրիստոսումն է։ Սա է ճշմարտությունը, ու սա էր իմ ամբողջ այս տարիների ապրած վերլուծությունը։ Այնպես որ Աստված բարեգութ ու ողորմած ու արդար Աստված է, եւ Աստված ուզում է, որ ամեն ոք, ամեն մեկս ճաշակենք ու ապրենք։ Այսօր նայեք ու շուրջ բոլորը այնքան շատ ինֆորմացիա կա, այնքան շատ փիլիսոփայություններ ու կրոններ ու ուսմունքներ ու որոշումներ ու ընտրություններ կան, որ մարդը իրապես շփոթվելու ենթակա է, բայց մի քիչ առաջ չեմ ուզում նորեն ու նորեն կրկնեմ, ուզում եմ առաջ գնանք եւ հետեւյալ ասենք. Despite what the word says, the Bible, Սուրբ Գիրքը ինչ ասում, որ երբ որ մենք ավարտենք մեր կյանքը այս երկրի վրա, if Jesus Christ is our Savior, եթե Հիսուս Քրիստոսն է մեր Տերը ու Փրկիչը, and our Lord, we have a promise, մենք նրանից խոստում ունենք, ինչ խոստումը, որ նրա հետ կլինենք երկնային թագավորությանը մեջ, amen, որ our eternity, but if you refuse, բայց եթե դու մերժես, նորեն չեմ ուզում կրկնեմ, եթե դու մերժես ցայնը նրա, այդ իրավիճակը, այդ ներքին ապրումները, այդ պահը, այդ ներքին ցայնը, որ խոսում է մեր ով լինելու մասին, if you refuse Jesus and go your own way, եւ դարձյալ շարունակես ընտրես քո ճանապարհը, ոչ թե Քրիստոսի, then there is no promise of heaven. Եթե Քրիստոսին մերժում ենք,
բնականաբար նաև ինչն ենք մերժում, նրա բոլոր խոստումներն ենք մերժում։ Եթե Քրիստոսին չենք հավատում, նրա խոսքերը կարող է իրականանալ։ Մի օր ողջ մարդկությանը կբացահայտվի, որ նա իրական է ու ճշմարիտ։ Բայց եթե մեր ապրած օրերի մեջ նրան չենք հավատել, չենք ընդունել, մերժել ենք, շրջանցել ենք, անտեսել ենք, ինչպես կարող է իրականանալ։ Չէ՞ որ դուք ամբողջ կյանքում մերժել ու անտեսել ես։ Գիտեք, այս ամբողջը մեկտեղ բերելով այսօրվա մեր խոսքը միգուցե տխուր էր, բայց իրական էր։ Բայց եթե իրապես հոգու մեջ մենք նայենք, ոչ թե այսօրվա խոսքը պատրաստվել էր ինձ ու քեզ անհույս տուն ուղարկելու, այլ ինձ ու քեզ հիշեցնելու, որ no matter, կարևոր չի թե ես ու դու, ու այսօր այս երկիրը եւ ողջ երկրագունդ մոլորակը ինչպիսի իրավիճակով է։ Եթե մի քիչ հետևում եք, սիրելիներս, լրաբերին չեմ ուզում բացասական խոսքեր խոսելու։ Վիճակները ոչ թե լավանալու, այլ նաև բարթանալու, ավելիա բարթանալու։ Նայեք վերջի հրամանները, որ այս նահանգի նահանգապետն է հնչեցնում։ Տեսեք, թե ինչպիսի ուժ եւ իշխանություն են փորձում գործադրել մարդկանց վրա, որը հակա օրինական է։ Այն օրենքը, որ այս երկիրը այդ դրանով կառուցվեց։ Հասկանում եք, առջևում պայքար կա, բայց մենք հասկանում ենք մեր մեծագույն պայքարը ում թեմա, ոչ թե այդ ճիվախ կոչված Նյուսամին, նրանք կհաջորդի մեկ ուրիշը, հետո մեկ ուրիշները, մեր պատերազմը թշնամու սատանայի դեմ է։ Մնանք հավատարիմ Քրիստոսին ու կանչենք նրա անունը ամեն օր մեր սրտում, մեր մտքում, մեր հոգում եւ մեր տանը մեջ։ Հիսուսի անունով, ամեն։